Էրդողանը Բաքվում հանդիպեց եղբորը, հայտնեց բոլոր ոլորտներում հարաբերությունները զարգացնելու Անկարայի պատրաստակամությունը։ Այնտեղից ուղեր ցեղեց Հայաստանին, ասելով, որ պատրաստ է Շուշիում բացել Թուրքիայի հյուպատոսություն։ Վերադառնալիս էլ գովեց Փաշինյանին ու շնորհակալություն հայտնեց իր երթմնակալությանը մասնակցելու համար։ Հետո էլ հավելեց, որ Զանգեզուրի միջանցք կոչվածին դեմ է ոչ թե Հայաստանը, այլ Իրանը։ Այս հարցում Իրանի մոտեցումը հիասթափեցնում է և Անկարային, և Բաքվին։ Ես ցանկանում եմ, որ մենք կարողանանք շուտով հաղթահարել այդ խնդիրը։ Եթե Իրանը դրական մոտեցում ցուցաբերեր, ապա այսօր Թուրքիան, Իրանը և Ադրբեջանը կկապվեին միմյանց հետ ցամաքային և երկաթուղային ճանապարհներով, գուցե և բացվեր Պեկին-Լոնդոն ուղին։ Հայաստանի իշխանական պատգամավորներն ասում են, որ Զանգեզուրի միջանցքի թեման փակ է, քանի որ դա տարածքային պահանջ է։ Արտգործնախարար Միրզոյանն էլ, չմեկնաբանելով Էրդողանի հայտարարությունը, վերահաստատում է տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակման մասին Հայաստանի դիրքորոշումը։ Չեմ մեկնաբանի Թուրքիայի նախագահի հայտարարությունը և հատկապես հատվածը, որը վերաբերում է երրորդ երկրներին և նրանց հնարավոր ինտեգրացիային կամ չինտեգրացիային։ Հայաստանի Հանրապետությունը մեծապես շահագրգռված է տարածաշրջանում տրանսպորտային, տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակմամբ։ Ակնհայտ է, որ այդ ենթակառուցվածքները պետք է ապաշրջափակվեն մի քանի հայտնի սկզբունքների հիման վրա, ինչպիսիք են օրինակ այն երկրների ինքնիշխանության ներքո պետք է գործեն, որոնց տարածքով անցնում են, այդ ենթակառուցվածքները պետք է գտնվեն այն երկրների իրավազորության ներքո, որոնց տարածքով անցնում են։ Այս միջազգային ենթակառուցվածքները միանշանակ և միանգամայն կարող են տեղավորվել հայկական խաչմերուկի մեր ծրագրի մեջ։ Իրանագետի խոսքով սա ուղեր ծեր Իրանին, թուրք-ադրբեջանական դաշինքի նպատակը այդ չակերտավոր միջանցքը անգամ ռազմական ճանապարհով ձեռք գցելն է։ Իսկ Իրանի հոգևոր առաջնորդը հենց Էրդողանի հետ երես-առ-երես հանդիպմանն էր զգուշացրել իր կարմիր գծերի մասին։ Էրդողանական վարչախումբը շարունակելու է, ասեմ այսպես, մտրակի և քաղցրաբլիթի քաղաքականություն կիրառել Իրանին համոզելու համար։ Իսկ թե ինչպիսի հետևանքներ է ունենում նման քաղաքականությունը, մենք տեսնում ենք Իրանի այլ պետությունների հետ հարաբերություններում։ Ակնհայտ է, որ Իրանը տարածաշրջանային գերտերությունը և որևէ ճնշման կամ կեղծ քաղցրաբլիթի չի տրվելու։ Իրանի Իսլամական խորհրդարանի հայազգի պատգամավոր Արաշահ Վերդյանը փաստում է, Փաշինյանի ու Ալիևի կուլիսային պայմանավորվածություններից ելնելով մտահոգություններ կան, որ Հարավային Կովկասում սահմանների ու քարտեզների փոփոխություն կարող է տեղի ունենալ։ Թեև Հայաստանի Հանրապետության իշխանությունները միշտ ասում են, որ դեմ են Զանգեզուրի միջանցքին, սակայն փաստերը վկայում են, որ քայլ առ քայլ մոտենում ենք դրան, ինչը ի վնաս Իրանի Իսլամական Հանրապետությանը, քանի որ սահմանափակում է Իրանի ներկայությունը Հարավային Կովկասում և խափանում Հարավ-Հյուսիս միջանցքը։ Հայաստան-Իրան սահմանը միակ այլ ընտրանքն է Իրանի համար, որպեսզի ապահովի սեփական աշխարհակաղակական ելքը հյուսիս և արևմուտք։ Սրան զուգահեռ Իրանը ունի ընդամենը երկու հնարավորություն՝ դա Ադրբեջան կոչվող արեստացին կազմավորման տարածքն է և Թուրքիայի տարածքն է, որը ըստ էության այժմ կարելի է ձևակերպել որպես միասնական աշխարհակաղակական տարածք, այսինքն կա թուրք-ադրբեջանական ելքի հնարավորություն, աշխարհակաղակական իմաստով ելքի հնարավորություն և կա հայկական ելքի հնարավորություն։ Ուստի այդ այլընտրանքը փակելը բնականաբար բխում է նաև Իսրայելի շահերից։ Ցանկացած գործողություն, որը միտված կլինի բարեկամ ու հարևան երկրի հնարավորությունների սահմանափակմանն ու թուլացմանը, ձեռնտու է նաև Իսրայելին, ընդգծում է Ոսկանյանը։ Թուրքական կողմի այս գերակտիվությունը իրանցիները գնահատում են որպես ՆԱՏՕ-ի շահերի սպասարկում։ Սա միայն պանթուրանական ծրագիր չէ իրանական պատկերացումներով, սա իրանցիները գնահատում են որպես ՆԱՏՕ-յական նաև հակաիրանական ծրագիր և կա մեկ այլ կարևոր բաղադրիչ։ Գիտեք, որ հիմնական թիրախներից մեկը ուղված է ատրպատականի վրա, Իսրայելի դեսպանը Բաքվում, գիտեք, ինչպես էր սադրում, ասեմ այսպես, իրանական կողմին, չգիտեմ, Թավրիզի հրաշալի հեքիաթները և այլն և այլն, այսինքն ըստ էության գործում է հակաիրանական դաշինք, որի մաս են կազմում Ադրբեջանը, Թուրքիան, Իսրայելը, այս դաշինքին որոշակիորեն աջակցում է արևմուտքը հավաքական իմաստով։ Իրանագետի դիտարկմամբ Հայաստան-Իրան հարաբերությունների այս մակարդակը կողմերից և ոչ մեկին ձեռնտու չէ, ասում է ռազմավարական դաշինքի ձևավորում է հարկավոր։ Մեղրի Ղուկասյան, Հայկ Սուքյասյան, Երկիրն Այսօր։